Կասկածներ ունեի, արդյոք իմաստունի իմ ելույթի եւ առհասարակ մասնակցության այս կարգապահական վարույթին, ինձ թվում է, որ խորհրդի անդամները եւ բոլոր ներկաները քաջ գիտակցում են, որ ես բաց աչքերով եմ նայում իրականությանը, բայց այնուամենայնիվ ցանկացա այս պահին եւս եւ այս պահը եւս ծառայեցնել դատական իշխանության հեղինակության բարձրացմանը։ Եվ միայն դրանով է պայմանավորված, որ ես այսօր այստեղ եմ։ Չկրկնվելով, հա, դրվագների վերաբերյալ եւ այլն, նախ պարզապես ձեր ուշադրությունը կցանկանայի հրավիրել, որ երկու դրվագով առնվազն արտադրության նախարարը շփոթել է իրեն դատական իշխանության հետ։ Ես չեմ շփոթում։ Ինձ համար կարող է քննադատելի լինել գործադիր իշխանության անգործությունը եւ գործողությունները եւս, որպես դատական իշխանության դատավոր, որպես այդ խնդիրների հետ առնչվող դատավոր։ Ցավը գիտեք ինչումն է, որ հիմնական դատավորների մասը, այդ թվում խորհուրդը, բացառությամբ երևի պարոն Քոչարյանի եւ պարոն Գրիգորյանի, շատ լավ գիտեն իմ մղումները, իմ վերաբերմունքը։ Ես այդ խնդիրները բարձրացրել եմ նախապես, դա պայմանավորված չի եղել երբևիցե դատական, բարձրագույն դատական խորհրդի կազմով, գործող իշխանությամբ, չգիտեմ, այլ գործոններով, բարձրագույն դատական խորհրդի նախագահի անձով, որովհետև այս խնդիրները ես բարձրաձայնել եմ պարոն Հարությունյանի առջև, պարոն Վարդազարյանի, պարոն Ջանգիրյանի, նաև ժամանակավոր պաշտոնակատարների նկատի ունեմ եւ պարոն Անդրեասյանի առջև եւս։ Եվ ես համարում եմ, որ բարձրագույն դատական խորհուրդը դա այն մարմինն է, որը հանդիսանալով երաշխավոր իմ որպես դատավորի անկախության, պետք է միջոցներ ձեռնարկի այդ անկախությունը ինձ համար ապահովելու համար։ Եվ դա չի կարողանում անել ինչ-ինչ օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով։ Սրանով է պայմանավորված, որ ես մասնակցել եմ անթիվ անհամար քննարկումներին քաղաքացիական դատավարության օրինագծերի մշակմանը, ձևավորմանը, դիտողություններ եմ ներկայացրել, քննարկման եմ առաջարկել եմ քննարկել այն, այդու մյուս դատավորներին եւ նույնիսկ պարտաճանաչ պարոն Անդրեասյանի հրավերով մեծ քննարկմանն եմ մասնակցել Դիլիջանում, ներկայացրել եմ շատ մանրամասն այն բոլոր դրվագները, որոնք իմ եւ մի շարք այլ դատավորների կարծիքով կարող էին այս հարցը լուծել, այս կոլապսը լուծել։ Քաղաքացիները նայում են այս ու այս նիստը, հիմա նայում են, ասում են, լավ են անում, դատավորին պատժում են, բայց մի հատ հասկանակ ինչի համար են պատժում։ Պատժում են, որովհետև ես ինչ եմ արել, որովհետև ես փորձել եմ այդ հարցերին լուծում տալ նրա համար, որպեսզի քաղաքացիներին հեռախոսով ստիպված չլինեմ պատասխանել, որ դատական ակտը ուշանում է, որ դեռևս պատրաստ չէ, որ կատարողական թերթը չեմ կարող տալ եւ այլն եւ այլն։ Այ դրա համար, այսինքն ես կատարել եմ այս, ասած ասեմ, շեշտադրումները իմ 10 տարի որպես դատավոր ողջ գործունեության ընթացքում, որպեսզի փորձեմ ավելի բարենպաստ պայմաններ ստեղծել ողջամիտ ժամկետներում գործի քննության, արդար դատարանի ձևավորման, հեղինակության բարձրացման։ Եվ իսկապես զավեշտ է, որ ես այսօր կանգնած եմ այս
միջնորդության ուժով այստեղ։ Ավելի ինչ ունի իր դրական կողմերը։ Ես 10 տարի աշխատել եմ որպես դատավոր, 10 տարին կլեռանա մարտի 5-ին։ Ու միշտ ընկճված եմ եղել, որովհետև համարել եմ, որ ես գնահատված չեմ որպես դատավոր, որպես իրավաբան։ Ես բավարարված ինձ չեմ զգացել, ինձ թվացել է, որ այս ընդհանուր շղարշը, որ դատական իշխանությանը հետևում է, հետևում է նաև ինձ, այնքանով, որքանով ես մաս եմ դատական իշխանության։ Եվ կարծել եմ, որ իմ ջանքերը չեն գնահատվում։ Բայց պարոն Մինասյանը այս միջնորդությամբ այս ողջ իմ պատկերացումները հերքեց։ Ես շատ շնորհակալ եմ արդարադատության նախարար պարոն Մինասյանից, նրա համար, որ ինքը համարել է հնարավոր ինձ բարձրագույն դատական խորհրդի առջև կանգնեցնել այս ծիծաղելի, լավ, հանգիստ բառ օգտագործեմ, ծիծաղելի մեղադրանքներով։ Ինձ մեղադրել նրա մեջ, որ ես փորձել եմ հեղինակազրկել դատական իշխանությունը, սա ուղղակի զավեշտ է։ Սա նշանակում է, որ ես եղել եմ արդար դատավոր, որ ես հիմնականում փորձել եմ ժամկետները չխախտել դատավարական։ Սա նշանակում է, որ մինչ այդ իմ տված բոլոր հարցազրույցները, բոլոր ելույթները, այդ թվում ընդհանուր ժողովում, արդար եմ եղել և ազնիվ եմ եղել և կատարվել են ազնիվ մղումներով։ Ես զգացված եմ և շատ ուրախ եմ, որ ես այս կարգավիճակով, պարզ ճակատով կանգնած եմ հիմա ձեր առջև։ Ցանկություն ունեմ նաև պարոն Մակյանի նկատառմանը անդրադառնամ, թե ինչու էի ես ուզում, որ ամբողջական ընթերցվեր այդ հարցազրույցը։ Ճիշտ ասած, պարոն Հարությունյանի հետ մենք չենք կարող կողմնորոշվել, արդյոք արտահայտության նախարարը խտրական վերաբերմունք է դրսևորել իմ նկատմամբ, թե իրա։ Դրա համար ես անհրաժեշտություն տեսա, որպեսզի մենք ևս մեկ անգամ ուսումնասիրենք այդ նյութը և հասկանանք, թե խտրականությունը որտեղ էր կոնկրետ։ Դրանով էր միայն պայմանավորված։ Ընդ որում, ես կարծում եմ, որ բարձրագույն դատական խորհրդի այս կազմը հիմնականում իհարկե գիտի, որ ես հակառակ դեպքում երբեք չէի բարձրաձայնի այլ դատավորի, ցանկացած այլ դատավորի վերաբերյալ հարց։ Հիմա անդրադառնամ նյութին, կոբուն մեղադրանքին, որը ինձ առաջադրվում է։ Լավ, մենք լսեցինք տեսանյութը, հա։ Ինչի մասին եմ ես այնտեղ ասում։ Ես ասում եմ այն, ինչի մասին խոսել եմ տարբեր հարթակներում, այդ թվում իմ կողմից կազմակերպված քննարկումների ընթացքում, այդ թվում լրագրողների կողմից կազմակերպված քննարկումների ընթացքում, բարձրագույն դատական խորհրդի, այլ միջազգային կազմակերպությունների նախաձեռնությամբ կազմակերպված, և բոլորը այդ մասնակիցները այդ քննարկումների անընդհատ այդ հարցը փորձել են լուծել տարբեր եղանակներով, ու մոտ մի քիչ ավելի շատ է ստացվել, ու մոտ ավելի քիչ է ստացվել։ Փաստն այն է, որ այս պայդրությամբ նույն վիճակն է։ 5 տարի փոխվել են բարձրագույն դատական խորհրդի կազմը, այս պահին մենք կարող ենք համոզվել, որ երկուսը ի սկզբանե նշանակված բարձրագույն դատական խորհրդի անդամներից են, որ ընդգրկված են կազմում, մնացածը հրաժարականով, առաջ խաղացման հիմքով, այլ պատճառաբանություններով լքել են բարձրագույն դատական խորհուրդը։ Եվ բոլոր այդ կազմերը ականատես են եղել, որ այդ հարցը ես բարձրացնում եմ։ Արդյոք այդ հարցը վերաբերվել է դատական իշխանությանը։ Այո։ Արդյոք ես իրավունք ունեմ արտահայտվել դատական իշխանությանը անմիջականորեն վերաբերվող հարցերի առնչությամբ,
Այո, արդյոք ես օգտվում եմ կարծիք հայտնելու իրավունքից, այո, արդյոք կարծիք եմ հայտնել այս նյութերում, ոչ. Նորից հիշեցնեմ, որ սա աննախադեպ երևույթ է, հասկանում եք, 4 անգամ ես կանգնել եմ այս բարձրագույն դատական խորհրդի դահլիճում, 4 վարույթներով. Որևէ վարույթով բարձրագույն դատական խորհրդի անդամներից յուրաքանչյուրը հարցեր է ուղղել այս վարույթով ինձ, որևէ վարույթով այսպիսի բան չկա. Սա առնվազն այս մի փաստը ի ցույց է դնում, որ միջնորդությունը առնվազն խնդրահարույց է, վիճելի իմաստով. Եթե վիճելի է, ապա բոլոր չփարատված կասկածները պետք է մեկնաբանվեն հոգուտ ինձ. Եվս մեկ հարց. Մենք վերջերս շատ ենք խոսում, այդ թվում դատական իշխանություն, այդ թվում բարձրագույն դատական խորհրդում ընտրվելիս բարձրագույն դատական խորհրդի անդամի թեկնածուները, մենք խոսում ենք արդարության մասին, մենք խոսում ենք չեզոքության մասին, մենք խոսում ենք ակաշկանդ դատական ակտեր կայացնելու հնարավորության մասին, խոսում ենք արդարության մեծ հաշվով արդարադատության և թափանցիկության մասին. Եվ ես այն իկատարեմացում տարիներ, ձեզ թվում է ինձ հաճելի է ստեղ հայտնվել, կամ ձեզ թվում է ինձ առհասարակ հաճելի է մնալ դատավոր։ Մենք խոսում ենք հեղինակության մասին, դատական իշխանության, բարի, մինչ դատավոր դառնալը ես աշխատել եմ որպես փաստաբան, ունեցել եմ որոշակի հեղինակություն։ Այդ հեղինակությունը ես կապիտալիզացրել եմ դատական իշխանության հեղինակության բարձրացման համար։ Եվ 10 տարի շարունակ իմ բարեխիղճ, անկաշառ, աներկբա, առանց որևէ շեղումների, բացառապես օրենքի և ներքին համոզման սկզբունքներով ես իրականացրել եմ արդարադատություն։ Եվ դրա վառապացույցն այն է, որ միջնորդությունը այս բերվել է հենց այս հիմքով, որովհետև այլ բան դժվար է ինձ հետ կապել, պարզապես հնարավոր չէ։ Եվ եթե խորհուրդը համարի, որ ես այս պայմանով, այս բոլոր պայմանների հաշվառմամբ չպետք է մնամ դատավոր, չպետք է շարունակեմ իմ գործունեությունը, ես օքեյ եմ դրա հետ, ես գտնում եմ, որ դա լավ գին է, որ առաջարկվում է իմ աթոռի համար։ Խնդիր որևէ չեմ տեսնում, անհանգստություն չեմ ապրում, դեռ մեծ հարց է, թե որը ես կնախընտրեի, բայց դուք հարգելի բարձրագույն դատական խորհրդի անդամներ, դժվար որոշման կայացման առջև եք կանգնած, որովհետև այս վարույթը խոսքի ազատության մասին է, խնդիրների, չլուծված խնդիրների քննարկման մասին է, և ի վերջո այդ խնդիրների լուծման մասին է։ Եթե իմ վարույթը միջնորդության ամբողջական բավարարումը կամ իմ լիազորությունների դադարեցումը կծառայի այն նպատակին, որ այս հարցը կլուծվի և դատավորներին չեն զոհաբերի այս կոնտեքստում կարգապական վարույթների միջոցով, ես շատ երջանիկ ինձ կզգամ և բավարարված հարգելի խորհուրդ։ Մի մոռացեք, որ ձեր որոշումից կախված է այն շառավիղի էֆեկտը, այսինքն էֆեկտ ռադիուսը, այսպես ասեմ ռուսերեն, որ կունենա ձեր որոշումը, և յուրաքանչյուր որոշում նման շառավիղ ունի, բայց այս որոշումը վերաբերվելու է խոսքի ազատությանը և դրա սահմաններին։
Հիմա մենք ինչ ենք ուզում, մենք ուզում ենք, որ դատավորները որևէ կերպ չարտահայտվեն, չբարձրաձայնեն իրենց խնդիրները, այդ թվում բարձրագույն դատական խորհրդի առջև, չպետք է քննադատեն արդարադատության նախարարին և իր անգործությունը, չպետք է քննադատեն օրենսդիր մարմնին, որովհետև մեզ այս վիճակի մեջ է թողել, մենք պետք է ձեզ դա ասենք, որտև դուք եք սահմանրական այն մարմինը, որ լուծում պետք է տա այս հարցերին։ Եթե մեր նպատակը այն է, որ մենք այդ մասին չխոսենք, ապա այո, նման որոշում կարող է կայացվել։ Իսկ եթե ոչ, եթե նպատակը դա չէ, ապա կարծում եմ, որ այս միջնորդությունը իմ վարույթով է, դրա համար եմ կարողանում դա ասել, չի կարող բավարարվել։ Թող նախարարությունը մտածի ուրիշ պատճառ ինձ հեռացնելու, եթե ինքը արդար է։